Ողջունում ձեզ, ես սովորում եմ Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերություններ ֆակուլտետի քաղաքագիտություն բաժնի 3-րդ կուրսում։ Քաղաքագիտության բաժնի ուսանող եմ ու կարծում եմ, որ հենց առավել եւս քաղաքագետներն ու իրավաբանները պետք է բարձրաձայնեն այս խնդրի մասին, խոսեն իրենց հուզող խնդիրների մասին, որովհետեւ մայիս բուհը համարվում է բարձրագույն արժեք, Հայաստանի Հանրապետության բարձրագույն արժեք, ու դեռևս 1919 թվականից բուհը գործում է, ու կարծում եմ, որ բուհի բարձրագույն լինելը կախված է հենց մարդ դասախոսներից ու մարդ ուսանողներից, ու ուսանողների առաջին ու հենց խնդիրը, որը կայանում է, կարծում եմ, հենց բախվում է ուսանողների շահերին, որովհետև շատ ուսանողներ գումարներ են վճարում, եթե թե հենց միջազգային հարաբերությունների ֆակուլտետում, թե իրավաբանության ֆակուլտետում որակյալ կրթություն ստանալու համար։ Գումարը վճարվում է մարդ դառնալու եւ արժեքներ կերտելու համար, եւ կարող եմ նշել հենց պարոն Սողոմոնյանին, Մելուա Սողոմոնյանին, Խաչիկ Գալստյանին, ովքեր առաջին կուրսից մեզ դասավանդել են եւ մարդկային են բոլոր արժեքները Հայաստանի Հանրապետության մասին պատկերացումները հենց իրենց միջոցով մեզ տեղ ասելու, կարծում եմ ոչ այլ ինչ ասա, քան մշակութային ցեղասպանություն։ Իսկ ձեր դասերի որակին ինչպես է ազդել դասախոսների ազատման։ Մենք դասեր ենք ունեցել հենց ամենաճգնաժամային իրավիճակներում, երբ որ դրսում նույնիսկ ցույցեր էր, եւ ամեն իրավիճակներում մենք շեշտը դրել ենք դասի վրա, երբեք շեղում չի եղել դասերից, ու մարդիկ նույնպես, եթե նույնիսկ դասախոսները ունեցել են ծանր իրավիճակ, ծանր հոգեվիճակ, բայց դասի որակի վրա դա ընդհանրապես չի ազդել, ու կարծում եմ հենց դրա վրա պետք է շեշտը դնել, հա, եթե օրինակ դասախոսը իր դասից չի շեղվում ու շարունակում է իր դասը դասավանդել, ու դա չի ազդում ուսանողության ստացած գիտելիքի որակի վրա, չեմ կարծում, որ քաղաքական նկատառումները այստեղ պետք է շարժվեն։ Քանի ուսանող է սովորում մեր կուրսում կոնկրետ 80 հոգի ուսանող կա մեր կուրսում, հիմա միայն ես եմ ներկա, բայց կարծում եմ, որ եթե շատ շատերն են ներկա լինեին, կպնդեին այն տեսակետները, որոնք ես եմ ասում, ու ես էլ հենց օրինակ սովորում եմ անվճար համակարգում բարձր գերազանցության պատճառով, ու կարծում եմ, թե գնահատականների առումով, թե գիտելիքի ստացած գիտելիքի առումով, ու այն առարկաները, որոնք դասավանդել են մեր դասախոսների կողմից, նույնիսկ գրադարանում կա էլի հենց այդ նույն գրքերը, որոնք հենց օրինակ պարոն Սողոմոնյանի առարկան իր գրքով դասավանդել է ուրիշ դասախոս։ Կարծում եմ, դա մեղմ ասած մի քիչ ավելի, չեմ ուզում որակում նշտալ, բայց կարծում եմ, այդպես արդար չի ամենակիչ։ Դուք ասացիք, կներեք, բայց ես իմ փոխարեն եմ միայն պատասխան տալիս։ Միայն ես եմ մեր կուրսից հիմա այստեղ, ու գիտեք, այսպես ասեմ, բարեխոսության հարց է, երբ որ ես տեսա պարոն Սողոմոնյանի գրառումը, որտեղ նշված էր, որ մամուլի ասուլի Զևանի, ես էլ իմ Facebook-յան էջում գրառումներ եմ արել, խոսել եմ այս մասին, որ անարդար է, բայց միջով չբարձրաձայնենք, հա տեսախցիկների արդյոք չխոսենք, չի բարձրաձայնվի այդ խնդիրը, ու կարծում եմ, բոլորի պարտքն ասա ասել, խոսել այս խնդրի մասին, որովհետև օրինակ ես էլ հենց մեծ ցանկություն ունեմ վաղը դասախոս դառնալու, ու կարծում եմ, ես ամեն ինչ, որ արվեր մարդկանց հետ ու Մանհատին էր կպնում այդ հարցը, կարծում եմ, մեծ խնդիր կլիներ, բայց երբ որ դիմացինի հանդեպ է դարվում, կարիք չեն գտնում բարձրաձայնելու, բայց դա սխալ է, պետք է արդարության մասին միշտ խոսել։ Ձեր անունը ասա։ Սահակյան Քնայք։ Դուք ասացիք 3 տարի արդեն ինչ ուսանող եք Երևանի պետական համալսարանում, 3 տարիների ընթացքում կոնկրետ հենց պարոն Սողոմոնյանի չէ, ընդհանրապես եղել է, որ քաղաքական հայացքներ դրսևորեն, այլ հարց, որ քաղաքականություն քննարկեն, դա նորմալ է քաղաքագիտության ֆակուլտետում քաղաքականության մասին խոսել, բայց կոնկրետ որ դասախոսը իր քաղաքական հայացքները ցույց տնի կամ պարտադրի ուղղորդի։ Չէ, իհարկե չի եղել նման դեպք, ու նորից եմ շեշտում, հենց մենք սովորում ենք Երևանի պետական համալսարանում, նորից եմ քննարկում բարձրագույն արժեք մայիս բու, որտեղ պետք է հենց կոնկրետ խստորեն արգելվի, հա, քաղաքական հայացքներ հետապնդելը, քաղաքական նկատառումներով հետապնդումներ իրականացնելը։ Մեր կուրսում 80 հոգի են, երևի 80 տարբեր տեսակետ կա, թե քաղաքական առումով, եւ թե տարբեր ոլորտներում, ու երբեք չի եղել դասախոսների կողմից նման, ու ոչ միայն ընդդիմադիր դասախոսների, կարող եմ շատ հանգիստ ասել, որ իշխանամետների կողմից էլ չի եղել կարծիքի ընդդում, ինչ որ այդպես քաղաքական նկատառումներով խնդիրներ, ամեն մարդ ցանկացել է, բայց կարող եմ հստակ շեշտել, որ թե պարոն Սողոմոնյանի կողմից, թե պարոն Խաչիկ Գալստյանի կողմից հայրենասիրության կոչեր միշտ եղել են, բայց դա չի կարելի անվանել քաղաքական ինչ-որ կարծիքի պաշտադրան, ընդհանրապես չի եղել նման բան, որովհետև մեր կուրսում էլ նորից է նշում շատ կան, թե
թե իշխանական կարծիք ունեցողներ, թե ընդդիմադիր կարծիք ունեցողներ, ու ես էլ միշտ այսպես ընդդիմադիր հայացքներով խոսել եմ այս մասին, բարձրաձայնել եմ այս խնդիրները, բայց դա չի նշանակում, որ մեր վրա քաղաքական ճնշումներ եղել, չի եղել նման բան իրոք։